Ունենք տրանսպորտի ոլորտի փոփոխություններ, էներգետիկայի ոլորտում կան մի շարք փոփոխություններ, որոնք հիմնական վերաբերում են էներգաէֆեկտիվության, էներգաարդյունավետության եւ էներգախնայության, այդտեղ ունենք 70-ից ավել հրահանգներ, որոնք պետք է մոտարկվեն, որի արդյունքում մեր կենցաղային տեխնիկայի հեռուստացույց առնարան եւ այլ ջրատակացուցիչներ եւ այլ սարքավորումները պետք է ունենան էներգախնայության եւ էներգաարդյունավետության եվրոպական չափանիշներ, եւ դա շատ կարեւոր եմ համարում նշել, որ չի ենթադրում միայն օրենսդրական փոփոխություն, այսինքն դա պարզապես օրենքի փոփոխությամբ չի, այլ դա ենթադրում է նաեւ համապատասխան ենթակառուցվածքի հիմնում, լաբորատորիայի հիմնում, համապատասխան մասնագետների, այսինքն մարդկային ռեսուրսի կարողություն եւ այլն, այսինքն նույնը վերաբերում է այլ ոլորտներում, քանի որ ոլորտներ առողջապահության ոլորտում, հանրային առողջապահության մասնավորապես շեշտադրում է իրականացում տեղեկատվության հասարակության ոլորտում, այդտեղ եւս կա մի շարք չափորոշիչներ, որոնք պետք է իրականացվեն, այդ թվում էլեկտրոնային առևտրին վերաբերող սպառողների պաշտպանության հատվածում մենք ունենք եական փոփոխություններ անելու պարտավորություններ, քանի որ սպառողների պաշտպանության այլ ընտրանկային մեխանիզմները կամ էլեկտրոնային հարթակի գործարկումը մեզ մոտ դեռևս արկա չէ եւ ըստ ժամանակացույցի մենք այդ բոլորը պետք է իրականացնենք։ Մոտարկում բառը նշանակում է, որ մեր օրենսդրությունը կամ մեր պրակտիկան պետք է մոտենա Եվրամիության պրակտիկային։ Դա ի՞նչ նշանակություն ունի, ինչի համար է դա պետք Եվրամիությանը եւ ինչի համար է պետք մեզ։ Շատ ճիշտ հարցադրում եք իրականացնում, որովհետեւ շատերը մոտարկում ասելով կիրառում են տարբեր մեկնաբանություններ, copy paste են կանում եւ այլն։ Այո, եւ դրա համար շատ կարեւոր է այստեղ հստակ հասկանալ, որ իրականում Եվրոպական միության հրահանգները, այսպես կոչված օրենսդրությունը, իրավական ակտերը, որոնց մեծ մասը դա հրահանգներ են, դա հենց չի ենթադրում մեխանիզմների նախանշում։ Հրահանգներով սահմանված են նպատակներ, մոտեցումներ, սակայն այն մեխանիզմը, թե ինչ ճանապարհով պետք է իրականացվի տվյալ իրավական ակտի կամ նպատակին հասնելու ձևաչափը, դա ընտրում են երկրները, եւ Եվրոմիության 27 երկրներում, հենց ինքնին տարբեր երկրներում կիրառում են տարբեր մեխանիզմներ միևնույն հրահանգները կիրարկելու կամ մոտարկելու համար, եւ դրա համար Հայաստանի Հանրապետությունը եւս այդ մոտարկում բառի իմաստը նա է, որ ամբողջությամբ չի կրկնում այդ հրահանգը, այլ մոտարկվում է այն հիմնական բաղկացուցիչ մասը հրահանգի, որը որ կարեւոր է այդ հրահանգի տրամաբանությունը հասկանալու համար, սակայն այստեղ նշեմ, որ մեխանիզմը ընտրելու համար հենց կարևոր է դիտարկել հենց հայաստանյան իրականությունը եւ հայաստանյան պրակտիկան, եթե կարելի այսպես ասել, հենց նույն օրինակը վարորդական վկայականների դուք որ մեջ բերեցիք, օրինակ վարորդական վկայականների մասով Եվրոպական միության մի շարք երկրներում այդ քննական գործընթացը, քննությունները վերցում են ոչ թե ոստիկանության ծառայողի կողմից, այլ տարբեր կազմակերպությունների կամ երբեմն կոնկրետ այո, մասնավոր, որոշ դեպքերում մասնավոր ընկերությունների լիցենզավորված, սակայն ընկերությունների, որոնց մասնագետները անցնում են վերապատրաստում, որոշ դեպքերում դա տրանսպորտի օրինակ նախարարության ենթակայության գործող ստորաբաժանումներն են անում, իսկ մեր իրականության մեջ, քանի որ մեր հիմնականում դա ոստիկանության գործառույթի մաս էր կազմում, դրա համար ոստիկանություններ դա այս մեր տարբերակով իրականացում, սակայն ներքին գործերի նախարարության այդ բարեփոխումներ իրականացման ճանապարհային քարտեզով կարծես այդ գործառույթը արդեն ոստիկանական գործառույթից պետք է տարանջատվի, եւ դա պետք է լինի նախարարության, այո, քաղաքացիական մաս կազմում։ Հրահանգ բառը ցետրակ հայերենում հնչում է որպես հրաման, այսինքն Եվրամիությունը մեզ ինչ-որ բան է հրամայում, բայց դա ռեկոմենդացիաներն են, չէ՞, եթե այսպես թարգմանենք, թե ի՞նչն է։ Իրականում, եթե իրականում հենց հրահանգի տրամաբանությունը, ինչպես ես նշեցի, դա նաև որ հրահանգավորվում է, նպատակը դրվում է կոնկրետ նպատակ, որին հասնելու համար բաց է թողնվում մեխանիզմի ընտրության ճանապարհը այդ երկրների համար, եւ երկրները Եվրոմիության ինքնին փորձ են կատարում յուրաքանչյուր նույն ձևով հասնելու այդ ճանապարհին, սակայն եթե տարբերությունը համեմատություն տանենք Եվրասիական տնտեսական միության հետ, ապա կտեսնենք, որ Եվրասիական տնտեսական միության
իրավական դաշտում եւս կա ձեր ասած ռեկոմենդացիաներ առաջարկությունները, որը երկրներին խորհուրդ է տրվում եւ կան կոնկրետ տեխնիկական կանոնակարգման օրինակ դաշտը, որը որ պարտադիր է երկրներին կիրառման համար։